Ես նորմալ եմ վերաբերվում, ես աստվածավախ հայ մարդ եմ եւ միշտ ճիշտ է գտնվում եմ Ռուսաստանում, բայց եկել եմ 3 օրով ու ես միշտ թե Ռուսաստանում, թե Հայաստանում, թե ես միշտ մտնում եմ վանք, մոմ եմ վառում։ Արդյոք եկեղեցու դեմ դուրս գալը, այսինքն եկեղեցականների որոշ դեմ դուրս գալը, հենց եկեղեցու դեմ դուրս գալ չէ։ Մեր իշխանությունը կարծես անձանց դեմ է դուրս եկել, բայց շատերն ասում են, որ դա հենց եկեղեցու դեմ պայքար է, վեհափառի դեմ, սրբազանների դեմ։ Գիտեք ինչ, ես մի բան կասեմ էլի, ես ոնց որ ասում է նվագախմբի տղաների մեջ ասում է մուզիկան չզբաղվեր պոլիտիկա։ Ես դրա դեմ չեմ կարող խոսամ, ինչ ասեմ, ինչ բացատրեմ, ում ինչ ասեմ, դե վախեցա։ Ասեմ թե որը նա ճիշտ, որը նա սխալ։ Բոլորս էլ աստվածավախ մարդիկ ենք, բոլորս էլ ցանկանում ենք, որպեսզի լինի լավ մեր հայ ազգի համար, մեղք է մեր հայ ազգը, շատ մեղք է։ Մենք կորցրել ենք այդքան ջահելներ, ճիշտ ասած, ասենք, իմ սիրտը ցավում է բոլորի համար։ Շնորհակալություն։